Այսուհետև այլևս իրար չդատենք։ Կարծում եք, թե մարդիկ սակարթում են ու ասում՝ «Օ, ականջի սողանեմ», որովհետև սա հենց այնն է, ինչ Մատթեոսի 7-րդ գլխում է ասվում՝ «Մի դատեք, որ չդատվեք, որովհետև ինչ դատաստանով որ դատեք, նրանով պիտի դատվեք»։ Այսինքն, ինչ ճափով որ դատեք ուրիշներին, նույն ճափով էլ ինքներդ կդատվեք։ Ահա թե ինչու է Աստծո շուրթերից հնչում՝ «Մի դատեք»։ Օգոստացիների շարքում ես խոսում եմ այն մասին, ինչը համարում եմ կարևոր։ Կարծում եմ, նախորդ մի քանի ուղերձերում ես մի քանի ճշտումներ եմ արել, որ ինչ-որ բան ընդ գծեմ։ Բայց այսօր ուզում եմ մի քիչ ավելի շեշտակի խոսել, եւ սրա համար պատճառ կա։ Եվ հիմա ձեզ մի փոքր ներածական մաս ներկայացնեմ։ Իսկ հետո կաշխատենք տեքստի վրա։ Մի քանի տարի առաջ մեկի հետ ծանոթացա։ Մի քնոջ, նա շատ բարի Մարթեր, լավ Մարթեր։ Մենք սկսեցինք զրուցել։ Եվ այդ զրույցի ընթացքում ողرضվեց, որ նա ինչպես պատմեց ինձ։ Այլ ընտրանկային կենսակերպը ընտրել։ Եվ ես նրան ասացի, ես դատավոր չեմ, ինչ էլ անելիս լինեք դա Ձեր եւ Ձեզ ստեղծողի գործն է։ Ո՞մ է համարեք Ձեզ ստեղծողը։ Ես չեմ փորձում մարդկանց նորադարցանել, լավ բայց հետո նա ինքն պատմեց թե ինչպես երբեք չի կարողացել եկեղեցի գնալ որովհետև այն կանոնների խորձ է այն կրոնն է այն ունի vorakumների մի ամբողջ շարք որին համապատասխանում են միայն որոշակի մարտիկ դա է նրա մտածումը եկեղեցուն լավ Եկեղեցին այնքան դատող է, որ նա չի էլ համարցակվի, երբևէ չի էլ մտածի եկեղեցի գնալու մասին։ Նա ինքն չեր ճանաչում եւ չգիտեր, որ ես խարոզում եմ աստծո խոսքն ու նրա շնորհը։ Բայց նա այն բանի ազդեցության տակ էր, ինչ հասարակությունն անվանում է եկեղեցի կամ քրիստոնեական կրթություն։ Իսկ դա մի ամբողջ ցանկ է։ Սա մի արա, նա մի արա, սա էլ մի արա, նա արա, եղիր այսպեսին, արա այսպես, մի հաքիր սա, այսպեսին մի եղիր։ Եվ դա բավական է որ նամտածի թե եկեղեցին ոչ միայն չի ընդունում իրեն, այլև որ նա երբեք չի կարող այդպիսի մի բանի մասնիկը լինել։ Եվ ես չեմ կարող մի զրույցի ընթացքում մարդուն համոզել, որ այդ եկեղեցիները, որոնք խարոզում են կանոններ ու հրահանգներ, Չենանում այն ինչ այս գիրքն է ասում։ Իսկ այն սովորեցնում է թե ինչպես հարաբերություններ կառուցել Քրիստոսի հետ, այլ ոչ թե կարելիների ու չի կարելիների ցուցակ կազմել։ Եվ ցավոք, իմ շրջապատում շատ են մարդիկ, որոնք ոդք չեն դնի եկեղեցի, որովհետև այն ինչ լսել են մեղադրանք է եւ քննադատություն։ Դա մի վայր է, որի vorakumներին որ եթե չեք չե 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 համապատասխանում, վտարման եք ընթարկվում։ Բայց այս եկեղեցին չի կարող ճշմարտությունից հեռու լինել։ Ես շարունակ կկրկնում եմ եւ փորձել եմ սա ասել տարբեր ձևերով, երիվի թե նույնիսկ տարբեր լեզուներով։ Բոլորս մեգսագործներ ենք, բոլորս էլ խնդիրներ ունենք, որոնք պետք է լուծենք, առเรսվենք, հասկանանք։ Չկա մեկ այս ամբողջ աշխարհում, որ կատարյալ է բացառությամբ Հիսուս Քրիստոսի, որը չունի այդ խնդիրները։ Եվ այս ուղերձը նրանց համար է ովքեր լսում են կամ գուցե նրանց համար ովքեր զգում են այն ինչ նկարագրեցի։ Կողոսացիների երկրորդ գլուխ համար 16։ Արթ թող ոչ ոչ մեկը։ Ձեզ չդատի ուտելու կամ խմելու համար, կամ տոնական օրվա, կամ ամսամուտի, կամ շափաթը պահելու համար։ Սրանք գալիկիստվերներն են, բայց մարմինը Քրիստոսինն է։ Ուզում եմ մի բան մատնանշել, որը հեշտ է այստեղ նկատել։ Օգում եմ հետ գնանք 8-րդ համարին։ Զգույշ եղեք, գույցը 1-ը զեզիմաստասիրության ու դատարկ խափեության գራվի, որ մարդկային ավանդության վրա են հիմնված։ Ահա հաջորդը։ Արդ թող ոչ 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 մեկը ձես չդատի ուտելու կամ խմելու համար կամ տոնական օրվա կամ ամսամուտի կամ շափաթը պահելու համար ոչ ոչ թող ձես մrcանագից չզրկի կեղծ խոնարությամբ եւ հեշթագների աշտամունքով ներթափանցելով այն բաների մեջ որ չի տեսել եւ անտեղի հպարտանալով իր մարմնական մտքի խոհերով 3 անգամ զգուշացնում է զգույշ եղեք զգոն եղեք աշադիր եղեք սրան մենք կարդացինք 8-րդ համարը Բայց ես նշանակալից եմ համարում, որ այստեղ երեք տարբեր զգուշացում կա։ Եվ այն բարերը, որոնք Պողոս Արաքյալն ընտրել է, ապարտադիր չէ, որ մեզ ասեն, թե հստակ ինչի՞ց է պետք զգուշանալ։ Բայց որքան շատ եմ ուսումնասիրում տեքստը, որքան շատ եմ հունարենից անգլերեն թարգմանում, այնքան ավելի շատ եմ նկատում, որ ողո սարակյալը որոշ բարեր է ընդգծել, որովհետև հաշվի առեք, որ նա նամակ է գրում եւ նա պետք է իր մտքերը շարադրի որքան հնարավոր է հագիրճ ու կարճ լավ, երբ դուք նամակ եք գրում, պետք է ձեր մտքերը հնարավորինս զտեք, այնպես որ այստեղ կան այսպես ասած աշադրություն գրավող բարեր, որոնք նա միտումնավոր օգտագործել է, որպեսի արագ տեղ հասցնի ասած նրանց մանրամասների մեջ խորանալու, բայց հավատացեք, երբ սկսում եք աշադիր կարդալ, Պարտադիր չէ որ հունարենին լավ տիրապետեք, որ հասկանաք թե ինչ է նա իրականում ասում։ Եվ առաջին բանը, որ ուզում եմ այստեղ ընդգծել, այն է, որ սա երկու կողմ ունի։ Արդ թող ոչ ոք ձες չդատի։ Սա վերաբերում է նաև նրան, ինչ անում եք կամ նրան ինչ չեք անում։ Եվ մի բան կա, գցանկանայի առավելագույնս սփարզ ասել բայց մի բան կա որ քրիստոնյաները ցավոք անում են քրիստոնյաները դա անում են ես վստահ եմ որ ուրիշ կրոններում էլ դա կա բայց քրիստոնյաները սիրում են այսպես անել նրանք ձեզ մեծ զգացողություն են առաջացնում որ դուք գուցե ինչ որ բան եք անում որին իրենք կողմ են գիտեմ որ ձեզ արդեն պատմել եմ այս պատմություն այն բազում անգամներ եք լսել բայց հիմա պատմում եմ նրանց համար ովքեր չեն լսել Ես ասել եմ, որ Կարիբյան կղզիներում եմ, եմ եղել եւ պատրաստվում եի ճաշել ամբողջ Կարիբյան տարածաշրջանի թեմի առաջնորդի հետ։ Եվ ահա, մենք ճաշում ենք եւ կարծեմ իմ աշխատակիցներից մեկ երկուսն էլ այնտեղ կա։ Եվ պետք է ասեմ, որ գիտեմ, որ կան մարդիկ, որոնք գինի չեն խմում։ Նրանք քրիստոնյա են եւ գինի չեն խմում, որովհետեւ կարծում են, որ իրոք սխալ բան կալկոհոլ օգտագործելու մեջ եւ սա մի մոտեցում կամ համոզմունք է, որը կարող եմ հարգել, բայց չի ասի, որ Աստվածաշնչում որևէ տեղ գրված է, որ պետք է խմիչքից հեռու մնալ, կաթիլ անգամ չի կարելի խմել։ Եվ որpesi Աստվածաշնչից չհեռանամ, ես այդ արքեպիսկոպոսին ասացի. Ես ուզում եմ գինի պատվիրել ճաշելիս եւ ուզում եմ մի շիշ վերցնել, գուցե դուք էլ մի անակ։ Ասացի, որովհետև կեղծավոր չեմ, ես այն եմ, ինչ կամ։ Եվ նա ինձ ասաց դու ի՞նչ ես կմիանամ, բայց ուզում եմ խոզի մի սպատվիրել, եթե դա ձեզ չի վիրավորի։ Եվ ես մտածեցի, Տեր Աստված, ես ուղակի դա ասացի, որ սիրալիր լինեմ նրա հետ։ Գիտե՞ք թե ինչ կասեմ ձեզ, ես ապրում եմ նոր կտակարանի ուսմունքով։ Ես հասկանում եմ, որ նա սիրալիր է, բայց ես գիտեմ ինչ է ասում Աստվածաշունչը։ Իմ Աստվածաշունչն ինձ նաև ասում է, որ պետք է ուրախadir լինեմ։ Շուրջես գցուցը մարտիկ լինեն, որոնք հավատքով ավելի թույլ են, եւ նրանք պետք է ըստեյցան հետեւեն սահմանապակումներին եւ կանոններին։ Եվ եթե դա մեկի համար փորձակար է դառնում, Աստվածաշունչն ինձ ասում է, որ ես պետք է տեղյակ լինեմ այդ մասին եւ ճիշտ ձևով վարվեմ, լավ։ Իսկ հիմա ձեզ կասեմ, որ իմ կարկախոսը նստեության դա չէր։ Իմ կարկախոսը թերևս սա էր մի դատեքինց, որովհետև Աստվածաշնչում գրված է դա։ Եվ դուք կարող եք անել այն, ինչ ուզում եք, ես էլ անելու եմ այն, ինչ ես եմ ուզում, որովհետև Աստվածաշունչն է ասում, որ կարող եմ։ Ես երբեք այն մարդկանցից չեմ եղել, որ ուրիշներին ասեմ, թե ինչպեսին են, բայց այս դեպքում դանդրաժեշտ է։ Եվ երբ մենք այսպիսի տեքստենք կարդում, արդ թող ոչ ոք ձեզ չդատի դրա համար։ Իրականում պետք է այսպես կարդանք, չ Կամ խմելու համար, ոչ թե միս ուտելու կամ խմելու։ Սա դասակարգմանպես է հնչում։ Այսպես է թող չդատի ուտելու կամ խմելու համար, կամ տոնական օրվա կամ ամսամուտի կամ շաբաթը պահելու համար։ Սրանք գալիքի ստվերներն են, բայց մարմինը՝ էությունը, Քրիստոսինն է։ Եվ առաջին բանը, որ ուզում եմ անել, նախքան այլ թեմայ անցնելը, ձեզ ցույց տալն է, թե որքան հեշտ է մարդկանց համար չկարթալ Աստվածա շունչը։ Եվ մենք հիմա Կարթալու շատ բան ունենք, բայց ես սա ուզում եմ ձեզ ցույց տալ։ Եթե հիշում եք այս գրքի սկզբում, երբ կարթում էինք սա, մի քիչ շեղվեցինք դեպի ղեվտական գիրքը, և ես ասացի ձեզ, որ բազում հսկայական թվով քրիստոնյաներ կան, որոնց շփոթեցնում է օręնքը։ Իրականում ես համացանցում տեղեկություններ էին փնտրում, և Տեր իմ ինքս ինձ մտածում էի, եթե ես ուղակի մեկը լինեի, որը տեղեկություններ է փնտրում, ես էլ մի লাভ կշփոթվեի։ Այս Սառավոցյան ես մի հոդված եի քարթում, որի հեղինակը Քրիստոնյա է։ Այդ հոդվածում ասվում է. Ահա թե ինչ պետք է անեն քրիստոնյաները։ Եվ ասեմ, որ դուք պետք է, է հետևեք այն սննդակարքին, որը βέρված է ղեվտական գրքում, որովհետև դա աստվածաշնչյան սնունդ է։ Լսեք, ես գիտեմ, որ տարօրինակ բաներ կան, վստահ եմ, որ տեսել եք դրանք։ Ասենք, աստվածաշնչյան սննդակարք, չէ՞։ Այսինքն դուք պետք է ուտեք հացահատիկ և կարծեմ Հունսն ուդ եթե կարճ ասենք, լավ, բայց ոչ միտեղ գրված չէ որ մենք ամեն դեպքում պետք է դա անենք։ Նկատի ունեմ, որ սեփական ընտրություն ունեք։ Որոշ մարդիկ միշտ չեն ուտում եւ միայն ուսական սնունդ են օգտագործում։ Դա ձեր նախընտրությունն է։ Բայց հասկացեք, որ ոչ ոք, այլևս ոչինչ չի ապարտադրում ձեզ։ Եվ ես հիմա մի բան ցույց կտամ նրանց, ովքեր ուզում են օրենքը ապարտադրել։ Իսկ ես մասնավորապես այս սփահին խոսում եմ այն մասին, ինչ վերաբերում է ուտելուն եւ խմելուն։ Ցանկացած նոヴուզում է պարտադրել այն երկու բան կա, որ ասում է, երբ ուզում է պարտադրել օրենքը։ Նա ասում է՝ «Համար առաջին, դուք դերևս օրենքի տակ եք, դուք դերևս օրենքի լծի տակ եք»։ Տեսնում եք, շատերը չեն մտածում այս մասին։ Հիշում եք եւ ջնջեց մեր դեմ դատավճրի զեռագիրը, որը մեր դեմ էր, օրենքը մեր դեմ էր, ոչ թե մեզ համար։ Եվ ահա գտնվում են մարդիկ, որոնք այնքան էլ կրթված չեն եւ մտածում են օրենքը լավ է։ Մենք Մովսեսի օրենքի մասին ենք խոսում հիմա, ոչ թե փողոցի օրենքի մասին։ Նրանք ասում են օրենքը լավ է բայց մենք չենք խոսում 10 պատվիրանների մասին օրենքը շատ ավելին է քան 10 պատվիրանները գոյություն ունեն օրենքի 316 կարելիներ ու չի կարելիներ բայց եթե ուզում եք այս ուղությունը բռնել ապա մի քանի բանկա որ ասելու եմ ամենասկզբից դրանք կղղապարներ են եթե ուզում եք կարող ենք իդեպ վերցնել 10 պատվիրանները կարծում եմ որ լավ առիթ է 10 պատվիրաններին 안դրադառնալու օրինակ այս մեկին մի

Քրիստոսին <Kristo -sín> հետևում եք շփոթված ճևով։ Սա իհարկե ձեզ չի կորցանի, բայց դուք պետք է հստակ հասկանաք թե ի՞նչ անել այս տեղեկության հետ։ Եվ ես հիմա ուզում եմ ձեզ հետ միասին ահագին հատվածներ կարդալ աստվածաշնչից։ Եվ եկեք եկ տեսնենք, թե արդյոք կարող ենք սա པարզ դարձնել նրանց համար, հատկապես նրանց համար, ովքեր ընդդում են, թե բաներ կան, որոնց վրա պետք է հիմվենք։ Հոմեացիների 14-րդ գլուխ, սկսենք այստեղից։ Հավատի մեջ տկարացածին ընդունեք առանց նրա կարծիքները քննադատելու։ Մեկի հավատը թույլ է տալիս ամենին շուտել, իսկ մյուսը, որ տկար է, միայն բանջարեղեն է ուտում։ Իսկ հիմա ուզում եմ մի ուրիշ բան ասել։ Մարդիկ կան, որոնք նախտրում են Լենել بوسակեր եւ դա նրանց ծնտրությունն է։ Դա հոգեվորի հետ ոչ մի կապ չունի։ Նրանք լավ են զգում, դա իրենց ցանկությունն է։ Մարտիկ էլ կան, որոնք սննդային այլ նախընտրություններ ունեն։ Բայց ինչ է այստեղ ասվում, ինչ է գրված այստեղ։ Եվ կտեսնեք, որ սա կրկնվում է մի քանի անգամ։ Մարտը հավատացիալը, որը կարող է թույլ լինել իր ընկալման մեջ, թույլ հավատքի մեջ կարող է որոշակի բաների, այսպես ասած, կանոնների հետևել կամ խուսափել ինչ որ բաներից։ Ուտողը թող չուտողին ճանարգի իսկ չուտողն էլ թող ուտողին չդատի որովհետև Աստված նրան ընդունել է դու ով ես որ ուրիշի ծառային դատում ես նա Դա իշտiroch համար է կանգուն կամ անկած բայց նա կկանգնի որովհետև Աստված կարող է նրան վեր կանգնեցնել մեկը օր նորից վեր է դասում սազուգադրվում է օրվամ սամ սամուտի շափաթվա մասին տեքստի հետ Մեկ օր ու նորից վեր է դասում, իսկ մյուսը բոլոր օրերը հավասար է համարում։ Ամեն մեկը թողիր մտքի համոզմամբ վարվի։ Օրերը հաշվի առնողը ጢրոջ համար է հաշվի առնում, իսկ օրերը հաշվի չառնողը ጢրոջ համար հաշվի չի առնում։ Օվուտում է ጢրոջ համար է ուտում։ Եվ աստուն գողություն հայտնում։ Իսկ ով չի utesում տիրոջ համար, չի utesում եւ Աստուծուն գողություն հայտնում, որովհետեւ մեզանից ոչ ոչ ինքն իր համար չի ապրում եւ ոչ ոչ ինքն իր համար չի մեռնում։ Եթե ապրում ենք տիրոջ համար ենք ապրում, իսկ թե մեռնում ենք տիրոջ համար ենք մեռնում։ Ուրեմն թե ապրենք եւ թե մեռնենք՝ տիրոջն ենք։ Հենց դրա համար Քրիստոսը մեռավ ու կենթանացավ, որ մեռածների ու կենթանիների վրա տիրի։ Հետո 10-րդ համարում ասվում է, բայց դու ինչու ես քո եղբորը դատում կամ ինչու ես քո եղբորն անար գում, որովհետև բոլորս էլ Քրիստոսի աթյանի արքեվենք կանգնելու, որովհետև գրված է. ես կենթանի եմ, ասում է Տերը։ Ամեն ցունք իմ առաջ պետք է ցալվի եւ ամեն լեզու աստուն պիտի խոստովանի։ Ուրեմն մեզանից ամեն մեկն իր համար աստուն պետք է հաշիվ տա։ Բայց եթե մենք հավատում ենք սրան, ինչու են դեռ որոշ քրիստոնյաներ ասում։ Իսկ դու սա անում ես, նա ուտում ես։ Այսինչորն այսինչն անո՞մես։ Սա մի բան է, որը ես խելագարություն եմ անվանում։ Այսուհետև այլևս իրար չդատենք։ Կարծում եք թե մարդիկ սա կարթում են ու ասում՝ «Օ՜, ականջի սող անեմ», որովհետև սա հենց այնն է, ինչ Մատթեոսի 7-րդ գլխում է ասվում՝ «Մի դատեք» որ չդատվեք, որովհետև ի՞նչ դատաստանով որ դատեք, նրանով պիտի դատվեք։ Այսինքն ի՞նչ ճափով որ դատեք ուրիշներին, նույն ճափով էլ ինքներդ կդատվեք։ Ահա թե ինչու է աստծո շուրթերի ցնչում։ Մի դատեք։ Այսուհետև այլևս իրար չդատենք, այլ ավելի մտածեք, որ եղբոր համար անկման կամ գայթակղության պատճառ չլինեք։ Իսկ հիմա մի հרץ կտամ, որի մասին արժե մտածել։ Արդյոք ուշադրություն եք դարձրել ձες շրջապատող մարդկանց։ Բայց ասածը սա այն չէ, որ սա վարժությանպես բան է։ Ես ուղակի ասում եմ, մտածեք այս մասին։ Ես վստահ եմ, որ ինչ որ բահի մարդկանց շրջապատում եք եղել, որոնք ընկալման նույն մակարդակը չեն ունեցել։ Գուցե նրանցից ոմանք ավելի առաջա դեմ են, բայց կասկածում են։ Մարդկանց մեծ մասը པարզունակ պատկերացում ունի հավատքի եւ քրիստոնեական մասին։ Եվ գուցե դուք այդ մարդկանց հետ նստեք սեղանի շուրջ եւ հաճキスեք, կամ նստեք ու պարզապես խոսեք։ Եվ գուցե այնպես ստացվի, որ ձեր կողքինը լավ չպատկերացնի։ Ուզում եմ այս օրինակը վերել, որ պարզ լինի։ Գուցենա ձեզնից pakas կրթված է քրիստոնեական հարցերում, քիչ է սովորել։ Գուցե ավելի հակված է մտածել արտաքին բաների մասին, արտաքին աշխարհի հարցերի մասին, որովհետև դեռ չկա անցալում թե ինչ պետք է կատարվի ներքին աշխարհում։ Բայց հենց հստակ իմանակ ինչ է կատարվում ձեր ներսում, ել կարիք չէ քունենա մտածելու թե ինչպիսին է արտաքին աշխարը։ Սայն էն ինչ Հիսուսը նշել է Փարիսեցիների հետ խոսելիս։ Նա ասել է՝ «Վայ զես, որ մակրում եք բաժակի ու ապսեի դրսի կողմը, բայց ներսից լի է կապշտակությամբ ու անժուշկալությամբ»։ Այս պիսով այստեղ հստակ հրահանգներ կան Պողոսից։ Ավելի մտածեք, որ ձեր եղբոր համար անկման կամ գայթակղության պատճառ չլինեք։ Սա նշանակում է, որ մենք պետք է պարտավոր ենք զգոն լինել։ Պետք է զգայուն լինենք, մենք պետք է մտածենք, բայց միշտ ենք սա անում, պատասխանն է ոչ։ Չենք անում։ Բացարձակապես ոչ։ Մենք հակված ենք չնկատել դա եւ ստացվում է, որ ամեն մեկն իր գլխի ճարն է տեսնում։ Իսկ ես նայում եմ այս ամենին եւ ասում ինքս ինքս գիտեք ես իրոք չգիտեմ եւ ես անկեղծ կլինեմ ես ամբողջությամ բ անկեղծ կլինեմ ես չգիտեմ արդյոք ինձ կանգնեցրել է սա չհաշված այն օրինակը որ հենց հիմա բերեցի ես չգիտեմ թե երբեւ է ինձ հուզել այն հարցը թե ինչ որ մեկը կնեղանա երբ մենք միասին ճաշելիս լինենք արդյոք մեկը կնեղանա Չեմ կարծում թե մտածել եմ այս մասին բայց ես կարծում եմ որ մարդկանց մեծ մասը հենց այս ճանապարհն է բռնում Նրանք կարող են ինչ որ բաներ ասել, բայց երբ հերթը հասնում է անելուն, ոչինչ չի արվում։ Դա կարելի է ասել, անհարմար վիճակ է ստեղծում, եթե մտածեք։ Այնուհետև գրքում ասվում է. գիտեմ եւ համոզված եմ Տեր Հիսուսով, որ ոչ մի բան ինքնին պիղծ չէ։ Անմաքուր չէ, միայն ով մի բան պիղծ է, անմաքուր է համարում։ Իր համար է պիղծ։ Եթե ուտելիքի պատճառով քո եղբայրը տրտմում է, նրա պատճառով ինչ ուտում ես, ինչ սպառում ես։ Ուրեմն դու նրա հետ այլևս սիրով չես վարվում, քո ուտելիքով կորես տիան մի մատն իր նրան, ում համար Քրիստոսը մերավ։ Եվ սա բավականին հետա-կրկիր հրահանգ է։ Ձեր բարին թող չչարախոսվի, որովհետև Աստու առկայությունը այստեղ այս տեքստի գլխավոր հատվածն ենք կարդում որովհետև Աստու առկայությունը ուտելիք եւ խմելիք չէ, այլ արթարություն, խաղաղություն եւ ուրախություն Սուրբ Հոգով կամ մխիթարիչով, ով այս կերպով է ցարայում Քրիստոսին, Աստուն հաճելի է ու մարդկանց գովելի։ Ուրեմն հետևեք խաղաղությանը եւ միمیان ծամրափնդելուն։ մի Ուտելիքի պատճառով Աստու գործը մի քանդիր։ Գիտեք մարդիկ հաճախ են ասում. Ինչ է պատրաստում է սուտել դա։ Այո, ինչ խնդիր ունես դրա հետ։ Նկատի ունեմ, որ ես մարտահկեր չեմ, բայց գիտեք ինչ, դրա հետ կապված խնդիր ունեկ։ Ամեն բան մաքուր է, բայց չար է այն մարդու համար, որը գայթակղության պատճառ դառնալով է ուտում։ Լավ է ոչ մի ստել, ոչ գինի խմել։ Այս հատվածը Մարտին Սխալեն հասկանում. Ոչ մի սուտել, ոչ գինի խմել ու ոչ էլ որևէ բան անել, որից քո եղբայրը սայթակում է։ Սա է առանցքային բառը, ոչ թե զերծ մնալ մսից կամ խմիչքից, այլ նրանից, ինչը քո եղբոր սայթակման պատճառ է դառնում։ Կտեսնեք, որ սա կրկնվում է մի քանի անգամ։ Դու որ հավատ ունես, քես համար ունեցիր Աստուած առաջ։ Երանի նրան ով իրեն չի դատապարտին նրանով, ինչով փորձության է ենթարկում։ Իսկ նաով կասկածում է որ եթե ուտի դատա պարտված է հավատից չէ ամեն բան որ հավատից չէ մեղք է Իսկ հիմա ուզում եմ վերադառնալ 15-րդ գլխին որովհետև այն շարունակում է նույն թեման Բայց այն իմաստը որի վրա հravirում եմ ծեր ուշադրությունը միայն այստեղ չի արտահայտված Կրկին ու կրկին մեզ ասվում է որ ամեն ինչ թույլատրված է Այլևս ստելիքի կամ խմիչքի սահմանափակումներ չկան Իսկ հիմա եթե մեկ անգամ տեսանք ունեք ուզում եփեսացիների գրքում ասվում է գինով մի հարբեք որ անառակության է տանում այլ հոգով լցվեք եւ այստեղ նույնպես մարտիկ կոնտեքստից կտրում են սա գինով մի հարբեք նա չի ասում գինի մի խմեք իրականում յուղականջուր խմող դիտի սա մի քիչ գինի գործածի ստամոքսիդ պատճառով բարև ձեզ Նրանք Քրիստոսին ասում էին՝ ուտող եւ գինի խմող։ Սա նշանակում է, որ Հիսուսը խմում եւ իր սնունդն ընդունում էր հաճույքով։ Եվ երբ Մարտին սկսում են՝ կարկավորումներ մցնել քրիստոնեությունում, ստիպված եմ հարցնել, որտեղից է դա գալիս, որովհետեւ սա նոր կտակարանից չի վերծված։ Որտեղից է սա գալիս։ Եկեք մի քիչ էլ ուսումնասիրենք։ Շարունակենք Ռոմեացիների 15-րդ գլուխը։ Մենք, որ զորավոր ենք, պարտավոր ենք տկարների տկարությունը տանել եւ ոչ թե միայն ինքներս մեզ հաճելի լինել։ Մեզանից ամեն մեկը թող ընկերոջը հաճելի լինի բարին գործելու մեջ նրան ամրապնդելու համար, որովհետեւ Քրիստոսն ել ոչ թե ինքն իրեն հաճելի յեղավ, այլ ինչպես որ գրված է. «Քեզ նախատողների նախատինքներ ինձ վրա անկան։ Ինչ որ գրվել է mers սովորելու համար է գրվել, որպէսի համբերությամբ եւ գրկերի մխիթարությամբ հույս ունենանք»։ Եւ համբերության ու մխի Ես միمیانց այդ համախոհ լինել ըստ Քրիստոս Հիսուսի, որպէսի միաբան ու միաբերան փառavorեք Աստուն։ Իսկ ինչպէս մենք կարող ենք միաբան ու միաբերան փառavorել Աստուն, եթէ ի վիճակի չենք համաձայնության գալ։ Մտածեք այս մասին։ Ուղութուներից մեկն ասում է՝ ջուրը ցողել ոչ թէն կընկռվել։ Մյուս ուղութունն ասում է, որ կարող եք միայն հաղորդության բաժակը վերցնել, բայց ոչ հացը։ Հացը չեք կարող ուտել։ Բայց ասենք ես չեմ ուզում այդ հացը։ Շնորակալություն, պետք չէ։ Ահա թե ինչ է կատարվում։ Գիտեք, ինչ առաջին հայացքից կասեք այդ տեքստը, որի մասին խոսում եք, այնքան էլ ողքեվորիչ չէ, բայց իրականում այն շատ ողքեվորիչ է, որովհետև այն մեզ ասում է, որ Պողոսի ժամանակներից։ Մինչուրս մարտիկ դեռ նույն բանն են անում։ Ինչ է ասվում Հովանեսի 8-րդ գլխում Եթե worth-ին Ձեզ ազատի ճշմարտապես ազատ կլինեք, բայց վերջին անգամ, երբ վերջին անգամ գործ ունեի մարդկանց հետ, այդ քույրերն ու եղբայրներն ուզում էին ինձ վերադարձնել օրենքի լծիտակ եւ սահմանապահել ինձ։ Այն դեպքում, երբ այս ամենի մեջ ավելի մեծ ճարիք կա, քան ասելը, եկեք վերադառնանք օրենքին, բայց եկեք շարունակեմ եւ որոշ հատվածներ ցույց տամ այս գրքում։ Դե ի՞նչ باحեք գաղատացիների 4-րդ գլուխը։ Գաղատացիների 4-րդ գլուխ համար 9։ Պողոսն ասում է, բայց հիմա երբ աստուն ճանաչեցիկ, մանավանդ որ աստուց ճանաչվեցիկ, ինչպես էք վերադառնում այն տկար ու աղքատ տարերային ուժերին։ Այստեղ երկու կամ 3 անգամ միևնույն բառն է օկտագորվում, ինչպես կողոսացիներում՝ ստոյքիա, սահունարեն բառը։ Ինչպես էք վերադառնում այն տկար ու աղքատ տարերային ուժերին, որոնց դարձյալ ուզում եք ծառայել։ Ես հարց եմ տալիս նրանց, ովքեր ասում են։ Եթե եք օրենքին, դուք ուզում եք նորից օրենքի լծիտակ հայտնվել։ Նա ասում է՝ դուք պահում եք օրեր, ամիսներ, եղանակներ ու տարիներ։ Վախենում եմ ձեզ համար, թե մի գուցե ձեր մեջ զուր տեղը աշխատեցի։ Եվ կրկին ես ուղակի սա ցույց կտամ ձեզ։ Մարդիկ շատ են սիրում սա կտրել կոնտեքստից, բայց այն ուղիղ կապ ունի նրա հետ, ինչ կարթացի։ Ինձ նման եղեք, որովհետև ես էլ ձեզ նման եմ։ Եղբայրներ, աղաչում եմ ձեզ, դուք ինձ ոչ մի վնաս չեք տվել, այլ կերտած ուժեղ եղեք, բայց նաև զգոն։ Ահա թե ինչու են ասում՝ դուք ինձ ոչ մի վնաս չեք տվել։ Սա ուղակի օրենքն է, կապված է եւ ուղակի օրենքն բխում է նրանից, ինչ ասվում է։ Հաջորդը Ես սա ուղղակի ցույց եմ տալիս, որովհետև այս թեման անդադար կրկնվում է։ Իսկ ես ի՞նչ եմ ասել։ Եթե մի բանը մի քանի անգամ կրկնվում է, դառնում է դոկտրին, դառնում է հաստատուն դոկտրին։ Եբրայեցիների 8-րդ գլուխ։ Եբրայեցիների 8-րդ գլուխ համարներ 1-ից 5։ Եվ ասացներից գլխավորը սա է։ Մենք այնպիսի քահանայապետ ունենք, որ երկնքում մեծության աթորի աչ կողմում նստեց, որպես պաշտոնյա սրփարանի եւ ճշմարիտ խորանի, որը terre կանգնեցրեց եւ ոչ թե մարդը, քանի որ ամեն քահանայապետ զոհեր եւ պատարակներ մատուցելու համար է կարգվում։ Ոստինա էլ պետք է մատուցելու մի բան ունենա, որովհետեւ եթե նա երկրի վրա լիներ քահանա չեր լինի, քանի որ դերկային նրանք, ովքեր ըստ օրենքի պատարակ են մատուցում, Ովքեր իրենց ծառայությունն են մատուցում երկնային բաների օրինակով ու շուքով։ Ինչպես որ Մովսեսին հրաման տվեց, երբ նախորանը պիտի կառուցեր։ Տես ասում է, որ ամեն բան անես ստայն օրինակի, որ քեզ լեռան վրա ցույց տրվեց։ Բայց հիմա Հիսուսն ավելի բարձր ծառայության հասավ, քանի որ միշտ թե ավելի լավ ուխտի, որ նորինա դրվել է ավելի լավ խոստումների վրա։ Չեղարկվել է, չեղարկվել է, չեղարկվել է, չեղարկվել է։ Այս բարի ո՞ր մասը Մարտիկ չեն հասկանում։ Գիտեք, ես ուղղակի հոգնել եմ մարդկանցից, որոնք ուզում են ինձ թելադրել, թե ինչ անել, կամ ինչ ուտել, ինչպես վարվել, ինչ վարկագից դրսևորել։ Բայց իրականությունն այն է, որ դրանք մարդակերտ կանոններ են։ Դուք երևի կասեք, դե դուք ուղղակի խոսում եք օրենքի մասին։ Այո, բայց օրենքը մարդակերտ չէ։ Ասում ենք Մովսեսի օրենք։ Տեսեք, կարծում եմ շատերը չեն հասկանում, թե ինչու է Աստված տվել այս հստակ օրենքը սննդակարգի մասին։ Երբ հստակ մարդ կանց է ընտրել հստակ նպատակի համար։ Եվ եթե հետ գնանք, ու մի անգամ ել նայենք նրան, ինչ Աստված հրահանգել է, հետաքրքիր բաներ կգտնենք։ Փորձեք հետևել մտքի ընթացքին։ Եվ եթե կրկին նայեք օրինակ սրան։ Իրականում ես չեմ էլ նայի ուղղակի կասեմ ձեզ, եթե մի անգամ էլ կարդաք։ Նախ եւ առաջ կտեսնեք, որ կենթանիները կոճվում են մախուր կաման մախուր նոյի պատմության մեջ։ Սա առաջին դեպքն է, որ դասակարքում ենք տեսնում, եւ դա օրենքից առաջ է, է, լավ։ Սրանք կարևոր եւ առանցքային կետեր են։ Աստված տարանջատում է մծրել մախուրների եւ անմախուրների միջёв օրենքից առաջ։ Հետո ամրագրել է օրենքով, արձանագրել, հաստատել, բայց օրենքից առաջ այս կարելի է ասել դասակարգումը արվել է։ Օրինակ Նոյի դեպքում, որնի ճնում է, նա առաջարկում է բոլոր արարածներից միայն մակուրը, բայց վստահեմ, որ այնտեղ ինչ-որ բան փոխված է։ Նոյին ինչ-որ բան էր ասվել, բայց ոչ մի հստակ բան հստակբան, այդ մասին չկա, ոչ թե չբացեք ղեվտական գրքի 11-րդ գլուխը։ Որտեղ նկարագրություն կա, թե ինչու է այդպես։ Մարդկանց մեծ մասը կենտրոնանում է սրա վրա։ Ես ուղղակի կասեմ կարճ ու հասկանալի։ Պատճառը թե ինչու է Աստված տվել այս հատուկ։ Կարելի է ասել, մարդամասն հրահանգները, կանոնները, որոնք կազմվել են այդ մարդկանց համար, նրանց որպես ընտրվածների առանձնացնել ներ մի նպատակի համար։ Եվ եթե մտածեք այս մասին, սա բացարձակապես իմաստ չունի։ Այստեղ տրվում են սննդակարքի մասին օրենքներ եւ կանոններ, բայց դրանցում իմաստ չէ կգտնի, եթե չեք տեսնում ամբողջական պատկերը, այսինքն նայն, որ Աստված ուզում է իր ժողովրդին առանձնացնել իր համար։ Ինչ է սա նշանակում, ինչպես սա թարգմանել։ Սրբություն, առանձնացված մարտիկ, որոնք տարանջատված են այն մարդկանցից, որոնք չեն առանձնացվել։ Եվ օրինակ սա է պատճառը, թե ինչու են օրենքների մեջ մեզ կարդում, դա կկարդանք ավելի ուշ։ Մենք օրենքների մեջ կարդում ենք, որ օրինակ անմախուր են ուխտերը, խոզերը եւ կենթանիները, որոնք չեն вороճում։ Օրինակ դրանք զոհաբերվում էին, օգտագործվում էին անկախ նրանից, այդ զոհաբերությունն արվում էր հեթանոս աստվածների համար թե ոչ, բայց դրանք զոհաբերվում էին օրինակ քանանացիների կողմից։ Աստված ասել է. Ես ուզում եմ, որ իմ ժողովուրդն առանձնանա։ Ուզում եմ առանձնացնել նրանց եւ այս օրենքը տալիս եմ նրանց կը քննեմ, եթե դուք չեք կարող հետ քաշվել եւ մեծ պատկերը տեսնել, ասեմ, որ պատկերը սա է։ Տերն ուզել է իր ժողովրդին ցույց տալ սրբության ուղին եւ առանց նածրել է նրանց անջատ ժողովուրդ դարձնել։ Բայց ոչ կանոն ու կարգավորում գրելու եւ պլյուս դնելու համար, բայց ինչպես մարդ կան ստիպել ինչ որ բաների յենթարկվել առանց կանոնների, առանց սահմանափակումների։ Եվ աստված տալիս է այս Այսպես կոչված սննդակարգի օրենքը, դրա առաջին մասը կգտնեք հեֆտական գրքի 11-րդ գլխում, իսկ շարունակությունը բ օրենքի 14-րդում։ Եվ ես կարծում եմ, որ եթե ուշադիր կարդանք, կարող ենք տեսնել, որ Աստված կարծես ասում է. «Սայննե, Սա ինչ ձես կարքադրում եմ, ահա թե ինչպես էկ դուք առանձնանալու եւ տարբերվելու»։ Եվ ամենա ցավալին այն է, որ մարդկանց մեծ մասը կենտրոնանում է Կարքադրության, այլ ոչ թե գաղապարի վրա։ Տեսեք, Աստված չի փոխել իր ուղին։ Աստված չի փոխել իր այս ասացը, երբ նշել է՝ «Ուզում եմ, որ իմ ժողովուրդը սուրբ լինի»։ դարցրել, Չի դարձրել, չգիտեմ, ինչպիսին էm ուզում ձեզ տեսնել, բայց դուք այնպիսին չեք լինելու ինչպիսին կակ։ Աստված միշտ միևնույն բանն է ասում։ Նա ասում է դա տարբեր եղանակներով, եւ նոր կտակարանում օրինակ այսպիսի բան կա։ Ուզում եm հարցնել, ինչու պետք է մարդը վերադառնա օրենքի ղերակայությանը։ Եթե աստծո բերանից այսպիսի բան է հնչել՝ դուք արդեն մաքրվել եք այն խոսքի միջոցով, որ Ձեզ ասացի, դուք արդեն մաքուր եք։ Ես հաստատում եմ այն փաստը, որ դուք մաքրվել եք իմ խոսքով։ Ուրեմն ինչու պետք է հետ գնաք հին հրահանգներին, որ մաքրվեք։ Պետք չէ։ Եբրայեցիների գրքում հստակ ասվում է, որ նոխազների ու զվարակների արյունով չեք մաքրի ձեր խիղճը։ Բայց ինչու դեռ կան մարդիկ Այն գնոճ նման, որի մասին խոսեցի, հիշեցիք, որը չի ուզում եկեղեցի գալ, որովհետև կարծում է, որ եկեղեցին ըստեության վերացվել է կանոնների կույտի։ Եթե մեկը դեր քարոզում է, ապա դա կանոնների հավակած ու է կարկադրությունների կարելիների ու չի կարելիների։ Այնտեղ չկա շնոր, բան չկա։ Եկեք անկեղծ լինենք։ Այնտեղ որտեղ կան կարկադրություններ, որտեղ կան այս բոլոր սահմանապակումները երբեք շնորս չեք տեսնի։ Շնորհը դրա հակառակն է, շնորհն ու սահմանապակումները իրար ամերժեն։ Եվ ահա մարտիկն ասում են՝ ուզում եմ եկեղեցի գնալ, բայց երբ նրանք եկեղեցի են գնում, եկեղեցին ասում է՝ ոչ, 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 ոչ։ Լավ, այս դեպքում ինչպես պետք է ես ինչ-որ բան անեմ։ Եվ սա է այն գաղափարը, որ փորձում եմ ձեզ ցույց տալ։ Հիմա եկեք բացենք ռեֆտացիների 11-րդ գլուխը եւ տեսնենք։ Գիտեք, մարտիկը կսկսեն ասել, թեր իմ ռեֆտականն ունի քան 4 ու ցամակ է։ Նկատի ունեմ, որ եթե խոհարարական հաղորդում Սարկեի կայնարդիա կան կլիներ, բայց ոչ, իրականում այդպես չէ։ Պարզից էլ պարզ է, թե որքան տեղեկություններ մենք կարող ենք քաղել։ Եվ հարստացնել մեր անկալումն ու այն ինչ արդեն սովորել ենք։ Եվ ղեվտական գրքի 11-րդ գլխում, եթե Ձեր Աստվածաշունչն իմանից է, վերնագրում ասվում է կենթանիներ, որոնք կարելի է ուտել։ Եվ այսպես՝ Տերը խոսեց Մովսեսի եւ Ահարոնի հետ ասելով նրանց. «Խոսեք Իսրայելի որթիների հետ եւ ասացեք. Երկրի վրա եղած բոլոր անասուններից սրանք են այն անասունները, որ կարող եք ուտել» կൂട്ടեք բոլոր կճղակավոր, կճղակը ճեղքված եւ вороճացող անասունները, բայց вороճացողներից եւ կճղակավորներից սրանց չպիտի ուտեք։ Ուխտը, որը թեև вороճում է, բայց կտղակաբաշխ չէ, նա ձես համար անմախուր է։ Հիմա դուք պետք է հարց տաք։ Աստված է ստեղծել այդ բոլոր կենդանիներին, ուրեմն ինչպես է հարց առաջանում մակուրի ու անմակուրի, եւ ինչպես է Աստված իր ստեղծածների միջով այսպիսի տարբերություններ դնում։ Նկատի ունեմ, եթե Աստված է ստեղծել նրանց նույնն է, եթե ասենք, ահա սա իմ սիրելի զավակն է եւ ահա իմ զավակը, որին ատում եմ։ Բայց նա անում է այնպես, ինչպես ասել է Հակոբին սիրեցի, իսկ Եսավին ատեցի։ Նա այդպես է անում, ո՛հ աստված, է, նա է սահմանում այդ, այդ բաները։ Եվ դուք պետք է իրոք մանրամասն ու խնամքով ուսումնասիրեք սա։ Եվ նա շարունակում է ու ասում՝ ճագարը։ Կամ էլ կարելի է ասել՝ կրцоղների դասին պատկանող կենթանիները, այս ցանկի մեջ են ապաստակը խոզը։ Սրանք բոլորը դասակարգվում են այստեղ ճագարը, որը թեև вороճում է, բայց կտղակաբաշ խչ է, նա ձեզ համար անմախուր է, նապաստակը եւ կրկին դասակ արքում է։ խոզը, դրանց մսից չուտեք եւ դրանց դիակներին չդիպչեք, դրանք ձեզ համար անմախուր են։ ջրերի մեջ բոլոր եղածներից սրանք կուտեք եւ շարունակում է թվարկել կենթանիներին, որոնք ապրում են ցամակում, ջրում, երկնքում։ սատարանջատում է իսկ այդ տարանջատման մեջ յենթադասեր կան՝ մախուր ու անմախուր։ Իսկ հիմա ահա թե ինչի վրա եմ ուզում կանգ առնել։ Այս ամենը նպատակ ունի։ Մակուրն ու անմակուրը մի նպատակի համար է։ Հիշում եք ինչ եմ ասել։ Մենք որպես քրիստոնյաներ եւ խոսքս չեմ ուղում իմ հрьяաուն կնդիրներին, դուք արեք այն ինչ ուզում եք, բայց մենք որպես քրիստոնյաներ սրան նայում ենք որպես հրահանգների, որոնք նպատակ ունեն էին։ Եվ նպատակը, ինչպես ասացի, այս մարդկանց առանձնացնելներ որպէսի նրանք ճապական են իրենք իրենց, որ չվարվեն ինչպես իրենց արևանները։ Իսկ հիմա ուզում եմ մի օրինակ ^{*} բերել, որ ասած աս ավելի հասկանալի դառնա։ Այս օրինակը հան պատրաստից է, այն նույնիսկ այս թեմայի շուրջ չէ, բայց դες մի գաղափար կտա, քանի որ սա մեր հակումների մասին է։ Հիշում եք Աստվածաշնչյան այն պատմությունը, որտեղ ասվում է, թե ինչպես էր Դավիթը ጢրոջ տապանը տեղափոխում Աբդեդոմի տուն։ Հիշում եք դա։ Այն տարվեց եւ մնաց այնտեղ երկար-երկար ժամանակ, այնպես չէ՞։ Այն տեղափոխվեց այնտեղ Սայլով եւ Աբդեդոմի տունը օշնուեց։ Իսկ հետո Դավիթը ցանկացավ տեղափոխել այն ճիշտ է եւ նրանք ունեին սայլ ունեին բեր պետք էր այն դնել սայլի վրա եւ տեղափոխել Ինչ սխալ բան կան նրանում ինչ ասացի Դե Աստված հրահանգ է տվել այն մասին թե ինչպես է ուզում որ տապանակը տեղափոխվի չէ ձողերը կանցկացնես տապանակի կողքերին եղած օղակների մեջ որպէսի դրանցով վերցվի տապանակը Ոչ Դավիթը տեսել էր ինչպես էին փխշտացիները տապանակը դրել սայլի վրա ու տեղափոխել Ահա Էվրիկա հանճար եղ է կարիք չկա հոկեվորականներին դիմելու մենք ուղակի այն սայլի վրա կդնենք այդտեղ ոչ մի վատ բան չկա մենք ուղակի կտեղափոխենք այն այնտեղ որտեղ պետք է լինի Երուսաղեմի կենտրոն մենք այն սայլով կտեղափոխենք Բայց սա նեղացրեց Աստուծուն։ Եւ ահա թե ինչու ենք մենք Կարթուն Ոզայի պատմությունը, որը ձերքը մեկնեց, որ պահի տապանակը, որով հետեւ Եզները թեկելեին այն։ Ավելի լավ էր նաթողներ, որ տապանակն ընկնի, քան այն ինչ արեց։ Օրենքն ասում է, որ չի կարելի դիպել տապանակին։ Տապանակին դիպելու համար Աստված սպանեց Ոզային։ Նա կենթանի օրինակ դարձրեց այդ, այդ մարդուն, որը չեր հետևել օրենքին։ Դուք կասեք սახելագարություն է։ Ոչ այսպես է աստված ասում։ Սա է իմ օրենքը։ Բայց Դավիթը տեսել էր, որ փխշտացիներն այդպես էին արել, կարծել էր թե լավ գաղափար է եւ գաղափ նույնն էր արել։ Մենք հակված ենք նման բաներ անելու։ Մենք տեսնում ենք բաներ, որոնք հարմար եւ արժունավետ են թվում։ Սա ինքան էլ հին ձև չէ, սա ինքան էլ վատ ձև չէ, մտածում ենք մենք ու նույնն նանում, բայց մենք չենք կարդում աստծո գիրքը։ Մենք զբաղված ենք փխշտացիներին կամ կանանացիներին ընդօրինակելով եւ մտածելով, թե որ դա աշ չի աստծո ուղին հասկանում եք ինչ եմ ուզում ասել եւ շատ կարեւոր էր որ երբ եր աստված կարք էր սահմանում երբ հրահանգեր տալիս շատ կարեւոր էր որ այդ մարդկանց համար ամենակարեւորը լիներ աստուն յենթարկվելը եւ մենք կարող ենք վերցնել այս ամենը Եվ տեղափոխել նոր կտակարան ու ասել, որ հիմա մենք այդ սահմանափակումները չունենք, բայց մենք ունենք աստուն յենթարկվելու այս գաղափարը։ Այստեղ գալիս ենք լսել ու գաղափարին։ Լսել հստակ մտադրությամբ, ոչ թե լսել ինչ-ինչ պատճառներով, ոչ թե նրա համար, որ դա զվարճալի է, լսել ու մոռանալ, այլ լսել իմանալու համար։ Եվ անկամ մեր տերը անկամ նոր կտակարանում նա ասում է մարդun պղծում է ոչ թե այնինչ նրա բերանն է մտնում այլ այնինչ նրա բերանից է դուրս գալիս եւ սա նույնպես ապածույց է գուցե ձեզ պետք են ավելի շատ ապածույցներ որ մենք էլ չենք ենթարկվում այս օրենքներին մի րոպե հիմա ել մեզ պարզաբանումներ են պետք որովհետեւ կլինեն մարդիկ որոնք կկարթան սա այս հատվածները բ օրենքի 14-րդ գլուխը ղեֆտականի 11-րդն ու բ օրենքի 14-րդը Իսկ ես ասել եմ, որ հոդվածներ եմ կարդացել, որտեղ մարդիկ ասում են, դե մենք պետք է հետևենք դրան, որովհետև դե գիտեք, ու ինչ որ պատճառ են նշում։ Իսկ ես ասում եմ, ոչ, դա բացարձակ սխալ է։ Դուք ինչ որ բաներ եք ուտումս ձեր նախընտրությունների, բայց ոչ, որովհետև կարծում եք, թե դա աստծո հրահանգն է, դայլևս այդպես չի աշխատում։ Ոչ մի պիղծբան չուտեք։ Բ օրենքի 14-րդ գլխի 3-րդ համարն է։ Սրանք են այն анаնասունները, որ կարող է խտել՝ արչառը, ոչխարը եւ այծը։ Եթե նկատեցիք նախորդ անգամ կարթում էինք, թե ինչ չի կարելի ուտել, իսկ հիմա թե ինչ կարող ենք ուտել։ Եվ ահա թե ինչն է իրօք 합շեցնում։ Եթե ուսումնասիրեք հնագիտական ապացույցները, པարզից էլ պարզ կլինի, որ այդ մարդիկ կարող էին միս ուտել տարեկան միայն 3-4 անգամ։ Այսինքն մենք տեսնում ենք մակուրի ու անմակուրի այս դասակարգումը, բայց մարդիկ իրականում կարող էին միս ուտել տարեկան 3 կամ 4 անգամ։ Հիմա ինչ կարծում եք, որ սա չափազանց է։ Ես ողակյա ասում եմ։ Եվ ինչպես նշեցի, հնագիտական լավ վկայություններ կան այս մասին, և դրանք ապացուցում են սա։ Իրականում եթե ուզում եք ապշեցնող բաներ իմանալ, թեև դրանք մեր ուղերձում չեն տեղավորվում, Բայց եթե ուզում եք իմանալ, ասեմ, որ հնագիտական վկայություններ կան, որոնք կարող են ուսումնասիրել եւ հասկանալ իսرائیլի ворթիներին։ Իմանալ նրանց սննդակարգը, առորյա սննդային նախընտրությունները, որով հետեւ բազում աճյուններ են հայտնաբերվել, որոնց ներսում մնացել են սննդի հետքեր։ Իսկ ինչ գիտենք, հնագիտական պեղումները շատ բան են ասում։ Եվ այդ տեղեկություններն իմանալը շատ հետաքրքիր է։ Եվ մենք դեռ տեսնում ենք այս կարելիներն ու չի կարելիները։ Հետո կարող ենք հետ գնալ եւ օրինակ կարդալ ձկների եւ թրջունների ցանկի մասին։ Համարինը հետո համար 11։ Այստեղ ներկայացվում են թրջունների տարբեր տեսակներ, օրինակ արծիվը, པսկուճը եւ գետարծիվը, անգղցինը, ուրուրը եւ այլն եւ այլն։ Այստեղ ամենայն մանրամասնությամբ ամեն ինչ գրված է։ Իսկ ինչ է պետք անել։ Սա պետք է པարզ լինի։ Նկատի ունեմ, որ այնինչ մինչև հիմա ասացի, պետք է շատ պարզ լինի։ Մենք օրենքի տակ ենք, մենք պարտադրված ենք որևէ սննդակարքային կանոններ պահպանելու։ Ինչ պետք է մենք անենք։ Լավ, եկեք ցածենք նոր կտակարանը եւ սկզբից կարդանք այն մասը, որտեղ այս հարցի պատասխանը կա եւ դա Գորց քարակելոցի 15-րդ գլուխն է։ Գորցի 15-րդ գլխում մենք տեսնում ենք այն, ինչ կոչվում է առաջին եկեղեցական ժողով։ Այսպես ասած։ Եվ նրանք հավակվում են որ քննարկեն, թե ինչ պետք է հիմա անեն, որովհետև խոսքը գնում է հрьяաների մասին, որոնք դարձել էին քրիստոնյա։ Նրանք արդեն թልпатվել էին, նրանք արդեն հետևում էին սննդակարգի օրենքին, բայց ի՞նչ էր պետք անել հեթանոսների հետ, որոնք չէին թልпатվել։ Եվ այդ ժամանակ այս քննարկումն է սկսվում։ Մենք պետք է նրանց ստիպենք թልпатվել։ Ո՞չ չի պետք է։ Պետք է նրանց ստիպել պահել օրենքի այս հատվածը։ Լսեք, թե ինչ է այստեղ ասվում։ Եվ կարթում ենք Պողոսի ու Բառնաբասի մասին։ Երբ Պողոսն ու Բառնաբասը նրանց հետ բավական հակառակություն ու վեճ ունեցան, որոշեցին, որ Պողոսն ու Բառնաբասը եւ նրանցից ոմանք այդ խնդրի համար բարձրանան Երուսաղեմ առաքյալների եւ երեցների մոտ։ Որն էր խնդիրը։ Թል պատվելը, օրենքը օրենքին հետ է վելը։ Նրանք եկեղեցու կողմից ճանապարդրվեցին եւ Փյունիկեի ու Սամարիայի միջով անցնելով պատմում էին հեթանոսների դարձի մասին եւ բոլոր եղբայրներին մեծ ուրախություն պատճառում։ Երբ Երուսաղեմ հասան, nthունվեցին եկեղեցու առաքյալների ու յереացների կողմից եւ պատմեցին, թե աստված ինչեր արեց իրենց հետ։ Փարիսեցիների աղանդից որոշ հավատացյալներ վեր կացան եւ ասացին. Դրանց պետք է թլպատել ու պատվիրել, որ Մովսեսի օրենքը պահեն։ Եվ առաքյալներն ու յերեցները հավաքվեցին այս հարցը քննելու։ Եվ եթե հիշում եք վախ շրջանի եկեղեցին պետք է գործ ունենար այնպիսի բաների հետ, որոնք իհայտ էին գալիս։ Լույսեր դրանից դրանց հայտնվելու։ Նախկինում այսպիսի խնդիր դեռ չեր եղել, որովհետև դա կարելի է ասել եկեղեցու կազմավորման շրջաններ։ Եվ այդ ժամանակ խնդիրներ էին ծագում, որոնք պետք էր լուծել, եւ ահա նրանք ուզում էին լուծել այս հարցը համար 7 Երկար վիճաբանությունից հետո Պետրոսը վեր կացավ ու նրանց ասաց. Եղբայրներ, դուք գիտեք, որ Աստուծո ընտրությամբ է որ առաջին օրերից ձեր միջից հեթանոսներ ին Բերանով ավետարանի խոսքը լսեցին ու հավատացին։ Եվ Աստված, որ գիտի մարդկանց սրտերը, նրանց վկայեց Սուրբ Հոգին տալով նրանց այնպես ինչպես մեզ, եւ նրանց ու մեր միջև ոչ մի խտրություն չդրեց։ Հավատով նրանց սրտերը մաքրելով Իմա ինչու եք փորձում աստծուն աշակերտների վզին դնելով մի լույս, որ ոչ ոք մեր հայրերը կարողացան տանել, ոչ էլ մենք, եւ ողոսի berenով նա ասում է, նույնիսկ մենք չենք կարողանում պահել օրենքը, եւ նա դա անվանում է լույս։ Ինչ է պետք է դա նրանց վրա դրվի։ Բայց Տեր Հիսուսի շնորհով հավատում ենք, որ կփրկվենք, ինչպես եւ նրանք, եւ ողջ ժողովը լրաց։ Լսում էին Բառնաբասին ու Պողոսին, որոնք պատմում էին, թե Աստված Հետանոսների մեջ իրենց միջոցով որքան նշաններ ու հրաշքներ կատարեց։ Եվ երբ նրանք լրացին Հակոբոսն ասաց. Եղբայրներ, լսեք ինձ, Շմաւոնը պատմեց, թե ինչպես Աստված սկզբից իևեթ հոգացել էր, որ Հետանոսներից իրանունով մի ժողովուրդ ձևավորի։ Դրան են համապատասխանում Մարկարեների խոսքերը, ինչպես որ գրված է։ Սրանից հետո կվերադառնամ ու Դավթի քանդված տունը կվերաշինեմ։ Նրա ավերակները կվերակառուցեմ եւ կվերականգնեմ այն, որպէսի ծիրոճը փնտրեն մնացած մարդիկ եւ այն բոլոր հեթանոսները, որոնց վրա իմանունն է դրված, ասում է Տերը։ Նա wołանում է այս ամենը եւ որի գործերը հայտնի են դարեր առաջ։ Դրա համար ես կարծում եմ եւ ահա թէ ինչ եզրահանգման է գալիս։ Դրա համար ես կարծում եմ, չպետք են եղել այն հեթանոսներին, որոնք դառնում են աստծուն։ Բայց թող նրանց ուղված թուղթ գրվի։ Այստեղ հնչում է միակ կանոնը, միակ սահմանապակումը, որ խորշեն կուրքերի բղծությունից, ողորմությունից, խեղտամահարված կենթանու մսից ու արյունից։ Որովհետև Մովսեսի օրենքը առաջին սերունդներից սկսած յուրաքանչյուր խաղակում իր քարոզիչներն ունի եւ ժողովարաններում ամեն շափաթոր ընթերցվում է։ Այդ ժամանակ առաքյալներին ու երեցներին ամբողջ եկեղեցու հետ միասին հաճելի թված իդենց միջից ընտրված մարդկանց Պողոսի ու Բառնաբասի հետ ուղարկել Անտիոք։ Բարսաբասկոճված հուդային եւ շիղային, որոնք եղբայրների մեջ առաջնորդներից էին, նրանց միջոցով գրեցին այս նամակը՝ араքյալներից, երեցներից ու եղբայրներից Անտիոքում, Ասորիքում եւ Կիլիկիայում հեթանոսներից դարձած եղբայրերիտ ողջույն։ Քանի որ լսեցինք, որ մեզանից ոմանք, որոնց մենք չէինք հրամայել խոսքերով խրովեցրել են Ձեզ ու Ձեր հոգիները խաթարել ասելով, թե պետք է թል պատվել եւ օրենքը պահել։ Մենք միաբան հավաքվածներս հարմար համարեցինք ընտրյալ մարդկանց ուղարկել ձեզ մոտ։ Մեր սիրելիների Բառնաբասի եւ Պողոսի հետ միասին։ Մարտիկ, որոնք իրենց կյանքն ընծայել են մեր Տեր Հիսուս Քրիստոսի անվան համար, Արթուդային ու Շիղային ուղարկեցինք, որպէսին նրանք ել խոսքով նույնն հաղորդեն, որովհետեւ Սուրբ Օկուն եւ մեզ հաճելի թվաց ավելի ոչ մի բերչը դնել ձեզ վրա բացի այս 안հրաժեշտներից։ Հերու մնալ կորքին զոհաբերածից կրկնվում է։ Եվ Արյունից խեղտամահարված կենթանիների ու pôռնկությունից ձեզ դրանից հերո պահելով բարին կգործեք ոչ իղեք։ Եվ նրանք արցակվելովի չան Անտիոք հավաքեցին ժողովրդին եւ նամակը հանձնեցին։ Եվ པարզ է որ նրանք այդ ժողովի կազմած հրահանգներն էին։ Բերչենք դնի։ Մենք ձեզ ուրիշ ոչ մի բերիտակ չենք գծի։ Եվ նրանք սաղրում էին շատ հասկանալի լեզվով։ Եթե մի քիչ հետ գնաք դեպի Գորցքի 10-րդ գլուխ Նույն բանը կտեսնեք, երբ Պետրոսը տեսի սિલ્ք ունենում։ Նրան կանչում են Կորնելիոսի տուն եւ նա տեսի սિલ્ք ունենում։ 4 ծայրից վերևից կահված սփրոց է տեսնում։ Եվ սա իրականում պետք է կարդալ, որ տեսնեք թե ինչ է այստեղ ասվում։ Եվ ես կսկսեմ կարդալ 7-րդ համարից։ Հենց քեզից, ահա այստեղից։ Երբ Կորնելիոսի հետ խոսող հրեշտակը գնաց նա կանչեց ծառաներից 2-ին եւ միoverlineպաշտ զինվորի, որ ներ ծառայողներից էր։ Եվ նրանց ամեն ինչ պատմելով ուղարկեց Հոբե։ Հաջորդ օրը, երբ նրանք ճանապարհին էին ու մոտենում էին Խաղակին, Պետրոսը վեցերորդ ժամին մոտ բարձրացավ տանի քաղօթելու։ Նա քաց զգաց եւ ուտել էր ուզում։ Մինչ ճաշ էին պատրաստում, նա հապշտակության մեջ ընկավ։ Տեսավ երկինքը բացված ու մեծ սփրոցի պես մի բան 4 ծայրից վերևից կախված երկրի վրա իջնելիս։ Դրա մեջ կային երկրի բոլոր ճորկոտանիները, սողունները եւ երկընքի թրջունները եւ միձայն ասաց նրան վեր կաց Պետրոս մորթիր ու կեր Պետրոսն ասաց խավլիցի Տեր որովհետեւ ես երբեք ぴղծ Եվան մակուրբան չեմ կերել երկրորդ անգամ ձայնը դարձյալ ասաց նրան ինչ որ Աստված մակուր դարձրեց դու ぴղծ մի համար իր դա եղավ 3 անգամ եւ սփրոց nisքուն երկինք բարձրացավ Ինչ Պետրոսը մտքում զարմանում էր թե իր տեսած տեսիլքն ի՞նչ էր, ահա Կորնելիոսի ուղարկած մարդիկ Սիմոնի տանտեղը հարցնելով կանգնեցին դրան մոտ, եւ հետո գալիս է մնացածը։ Միտքս այն է, որ մարդիկ հիմա փորձում են մեկնաբանել սա, բայց շատ աշուադիր կարդացեք։ Այստեղ բառացի ասվում է. այնինչ Աստված տվել է, Պետրոս կարող է ստել։ Այստեղ սրանից բացի ուրիշ ոչինչ չի ասվում, այլ կերպ ասած բոլոր սահմանափակումները համվել են։ Ես ուզում եմ խոսել ձեզ հետ եւ ասել, որ այս ամբողջ ասածըս նրա համար է, որ ամեն ինչ པարզ լինի։ Մենք այլևս սահմանափակումներ չունենք, մենք սրա մասին դեր կխոսենք, բայց ոչ այսօր։ Ես սիրոք ուզում եմ խորանալ տեքստի մեջ։ Ուզում եմ մի ամբողջ ուղերձ նվիրել Շապաթորվան, քանի որ այս հարցի շուրջ շփոթմունքը շատ է։ Եվ մարտիկ կան, որոնք այն տرامաբանության մեջ են, որ Շապաթորը պետք է նշել։ Եվ կրկին, հարցը սա է. կամ հավատում եք, որ Քրիստոսն արել է ամեն ինչ ու ավարտել եւ դարվել դա է ամբողջ աշխարի համար, կամ չեք հավատում։ Եվ երբ դուք կանգնում եք քեսից ու ասում, բայց ես դեռ ուզում եմ այսինչն անել, դուք ասում եք, որ նրա արածը հերիք չէ, ավարտուն չէ, ամբողջական չէ, որով հետեւ ուզում եք դրան ինչ-որ բան ավելացնել։ Այդտեղս չեն անում, դա քրիստոնեություն չէ։ Եվ ել ինչ կարող եմ Ձեզ այստեղ ասել, որը Այսպես ասած լուսավորչական բնույթի կլինի։ Եվ դրա համար դուք պետք է հետ գնաք։ Այո, պետք է ահագին հետ գնাক դեպի Սկիզբ։ Որովհետև հենց ամենասկզբում է որ Աստված անիծում է ոցին։ Դա Ծննդոցի 3-րդ գլխի 14-րդ համարն է։ Տեր Աստված ասաց ոցին. «Քանի որ դու արեցիր այտանիցial լինես բոլորան ասումների եւ դաշտային բոլոր կենթանիների մեջ, փորից վրա գնաս»։ Եվ հող ուտես կյանքիդ բոլոր օրերին։ Եվ ինչ ուզում եք իմանալ ինչ կարկադրություն կա օցի համար։ Հող։ Հիմա ուզում եմ ձեզ հարց տալ։ Արարչագործության նկարագրությունում մարդն ինչի՞ց էր ստեղծվել։ Սա։ Օց խոսունն այս ու հետ հողն է լինելու, նաև ասում է որ մարդուն Հետապնդելու են ինչպես Պետրոսն է ասում մռնչացող արյուծի պես, որը փնտրում է թե ում կultալ։ Հենց այստեղ ամենասկզբում ասվում է, որ Աստված եւ այստեղ ոչ մի ան կարեւոր խոսք չկա։ Ասվում է, որ Աստված ըստեության անիցում է եւ կանխատեսում անում ոցի համար։ Այստեղ նաեւ մեղադրանք կամ արդու դրության համար։ Եւ Մարթը հետապնդվելու է, անհանգստանալու է, հալածվելու է։ Հող ուտող օծի կողմից մենք ընդամենը հող ենք եւ կարեւոր է հասկանալ որ ազատության ու անածքի միջև կապ կա ինց հաճելի չէ այս մասին խոսել որովհետեւ սխալ է մեկնաբանվելու բայց կապ կա օրենքի կա անածքի եւ ազատության միջև որ ունենք քրիստոսով եւ եթե չեք տեսնում այդ կապը չեք տեսնի նաեւ որ աստված սա պետք է աներ ամենասկզբից Տեսեք, մարդիկ, որոնք ուզում են հետ գնալ օրենքին, ըստեույց են կատարում են օծի կամ սատանայի ուզածը։ Եվ սա ինձ համար պարզից էլ պարզ է։ Ես չգիտեմ, թե ում մտքով է անցնում վերադառնալ այդ մտածողությանը, բայց ասում եմ, շատ մարդիկ կան, որոնք տեսնում են դա։ Стаացվում է որ Ադամն նանիցվել էր Եվան այդ օրվանից յանիցվել էր ամբողջ երկիր նանիցվել էր այդ օրից ընդհոп ինչով քրիստոսի գալուստը եթե հիշում եք կողոսացիների մի հատվածի թարգմանությունում ասել եմ իշխանություններին եւ պետություններին զինաթափ արեց բայց երբ ասում եմ զինաթափ արեց նկատի ունեմ որ Տերը ցույց տվեց ինչ է արել բայց ça չի նշանակում որ նրանք էլ զենք չունեն մեր դեմ Այնպես որ օծը դեռ իր ծևգործն անում է եւ մարդկանց մղում դեպի օրենքի գերակայություն, իսկ որտեղ կա այս մղումը կա հպարտություն, իսկ որտեղ կա հպարտություն այնտեղ շնորհի համար տեղ չկա։ Եվ դուք սկսում եք արդեն քննադատաբար վերաբերվել, երբ մարդիկ սկսում են ձեզ մոտ գալ։ Եկեք վերադառնանք մեր տեքստին, որտեղ ասվում է՝ թող ոչ, ոկ, ոչ, ոկ, ոչ, դղամարդ, ոչ Overlini zes chknnadati, sidep hunaren granato barn e, nshanakume khnnnadatel. Nuyn barra qetesnek Matheos-i 7-ord galkhum, nuyn barra handipume bazum tagerum. Granaton hunarenum hramayakanov e. Inch nsteyutsyan nshanakume vor yete tul tak 1-in aydpes varvel zes het. An vognasharek. Ayt massin Cascot-i arachin girkum. Gitek 2-artarin er yes nuyn hivandutyun nunne inch zesnet shatera. Լսեք, դուք լսում եք մարդկանց, լսում եք նրանց մտքերը, մեկնաբանությունները, ինչ էլ որ ասեն։ Օզում եմ միթքս հասկանակ։ Կներեք, որ սա ասում եմ, բայց դուք պետք է հասնեք նրան, որ Ձեզ միայն մի բան հուզի, թե ինչ է Քրիստոսը մտածում Ձեր մասին, ուրիշ ոչինչ։ ու Մնացած ամեն ինչ կարևոր չէ։ Դա աղպ է։ Իսկ եթե բავականաչափ երկար լսեք, կարող եք դժողքի տոմս վաստակել եւ տեղափոխվել այնտեղ, որով հետեւ Սատանան հենց դա էլ իզում է։ Նա չի իզում, որ մարդիկ զան առաքինություն, խաղաղություն բություն օդ անել չեմ կարողանում եկեղեցու կանոնները զսծվեցրել են այդ կանոնները լավ բայց ով է հնարում կանոնները քրիստոսն այդպիսի կանոններ չի տվել քրիստոսը չի ասել պարտադիր է պարտավոր եք այո նա չեղարկել է օրենքն ու բարձրացրել նշաձողը բայց չի ասել դե ինչ դուք պետք է շարունակեք Եվ շնորհը բավական է բոլորիս համար։ Եվ երբ հանդիպում եք մարդկանց, որոնք փորձում են ձեզ հետ տանել դեպի օրենք, հարցրեք նրանց. Ինչու։ Սահմանապակումներին հետևելը նշանակում է, որ նրանք ովքեր ուզում են հետևել դրանց, իբր այդպես աստվածաշունչն է ուզում։ Դեռ ապրում են անեծքի տակ։ Ուզում եք, որ նորից կրկնեմ դա որովհետև հենց դա էլ ասվում է ուղակի մենք խուսափում ենք դա ասել մարդկանց ուզում եք ապրել օրենքով օրենքն անեց քե կոճվում այն կոճվում է անեցք որը մեր դեմ է ասված է կողոսացիների գրքում անեցք է գաղատացիների գրքում ողոսն է այդպես ասում եւ դուք հիմա ինձ ասում եք թե ուզում եք հետ գնալ անեցքին դայն է ինչ ուզում եք որովհետև ասեմ ձես ես աշխարհիկ կյանքով եմ ապրել կյանքի սկեսը եւ գիտեք ինչ հասկացել եմ թե ի՞նչ է առանց աստծո ապրելը Ինչ է չհասկանալը։ Նկատի ունեմ, որ հասկանում եմ, չեմ իմանում, որ որևէ մեկը կարծի, թե հիմա ջուր եմ ծեծում եւ ասում, թե բոլորն ամեն ինչ պետք է իմանան կամ պետք է փորձագետ լինեն։ Բայց յուրաքանչյուրը պատասխանատվություն է կրում ինքնակրթության եւ հասկանալու համար, թե ինչն է իր առելի մեզ համար եւ ինչն է կարեւոր սովորել։ Մենք պետք է կարթանք հին կտակարանը այստեղ հարցեր չկան այդ օրենքներն ինչպես ասացի հատուկ նպատակով են տրվել եւ եթե ուզում եք վերևից հայացք գցել սրբության հարցին ապա աստված չի փոխվել բայց նա ասում է հիմա ես պատրաստվում եմ մաքրագործման եւ տարանջատման այլ ուղի սահմանել եւ այդ ուրիշ ուղին տանում է դեպի քրիստոս դեպի սուրբ հոգի հավատացեք եւ վստահեք նրան Այդ པարս հավատքի համար Աստված գալու է եւ բնակվելու է մեզ սրտում։ Աստված տեղ է գտնելու մեր հոգում Սուրբ Հոգու միջոցով։ Իսկ հիմա դուք ունեք ուղեցույց։ Հենց դրա համար էլ մեզ տրվել է երրորդ անձի գործիքը, Սուրբ Երորդության երրորդ անձը, որ մեզ օգնի՝ ուղորթի, شادбан հասկացնի եւ པարս դարձնի, որ խուսափենք շփոթվելուց, որի իմաստը մարդկանց մեծ մասը կարծես չի տեսնում։ Նրանք դա տեսնում են որպես անջատի, որ կարելի է միացնել անջատել հոգեվորի մղումը ցույց տալու համար։ Այայայ։ Love։ այ, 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 Ուզում եմ հետ գնանք Ռոմեացիների երկրորդ գլուխ։ Այնտեղ ասվում է Ստիաններելի ես ով մարդfor բոլորին դատում ես, որովհետև ինչով ուրիշին ես դատում, ինքդ քեզ ես դատապարտում։ Քանի որ դու նույնն ես անում, ինչով որ դատում ես։ Այլ կերպ ասած նրա համար ինչի համար ուրիշերին եք մեղադրում, թերևս դուք եք մեղավոր բայց մենք գիտենք որ Աստուդատաստանը ճշմարիտ է նրանց նկատմամբ ովքեր այդպիսի բաներ են անում իսկ դու ով մարդ որ այդպիսի բաներ անողներին դատում ես դու իևս նույնն ես անում կարծում ես թե կխուսափես Աստուդատաստանից եւ այստեղ մի բան կա որ պետք է նշվի Պողոսի գրածներից եւ նոր կտակարանի մյուս հատվածներից որ պեսի հասկանալի լինի իրականում Երևի ուզում եք ճշմարտությունն իմանալ։ Կարծում եմ, որ եթե կարողանանք obacել եւ տեսնել, թե ինչ է կատարվում Մարթու Ներսում, որը կարծում է, որ կարող է օրենքը պահել, կիմանանք, որ օրենքը պահելու հնար չկա, որովհետեւ եթե կործնում եք դրա մի կտորն անգամ նշանակում է, որ կործնում եք ամբողջը։ Մի մասը ած թողեցի կամ ամբողջը ած թողեցիք։ Դուք պետք է ամբողջը կատարյալ ձևով պահպանեք մշտապես, առանց ոչ մի բան ած թողնելու, ոչինչ չի կարելի ած թողնել, ոչ մի տառ կամ բառ։ Եվ ես կարծում եմ, որ կարելի է ասել, այս մարդկանց մեծ mass-ը, որոնք անապատում են կամ դեգերումների մեջ են։ Այդ մարդկանց մեծ mass-ը իրենց կարծիքով ամեն ինչ ճիշտ տերանում, բայց մեծ mass-ը զախողվել է, եւ ահա թե ինչու եմ կրկին նշում այն, ինչ Պողոսն ասել է։ Դա ինձ համար པարզից պարզ է չկա ուրիշ ոչ մի դեղամիջոց մարդկության հիվանդությունների բուժման համար քան Հիսուս Քրիստոսի ཐაფած արյունը հավատքը Քրիստոսի նկատմամբ նրա առած աշխատանքը այնինչ նա արել է խաչի վրա վերջակետ իսկ եթե ովևէ մեկը գալիս է օհ չեմ էլ ուզում ասել սա թող փողոսը խոսի ձեզ հետ թող փողոսը ներկայացնի այն պատկերը որին ես հավատում եմ Իսկ նա ասում է, զարմանում եմ, թե ինչպես եք այդպես արակ հեռանում նրանից, ով Ձեզ Քրիստոսի շնորհիմեջ կանչեց եւ դեպի ուրիշ ավետարան դառնում։ Սակայն ուրիշը չկա, այլ միայն կան ոմանք, որ Ձեզ խրովեցնում են եւ ուզում են Քրիստոսի ավետարանը փոխել։ Հետո ասում է, բայց եթե մենք, կամ երկնքից մի հրեշտակ նրանից տարբեր բան ավետարանի, կան մենք Ձեզ ավետարանեցինք, նզովյան լինի։ Եվ ես ընկերներ եւ աստուոռ տանիկ Ձեզ կասեմ, որ եթե մեկը փորձի ձեզ հետ տանել դեպի օրենք, ասեք այն ինչ փողոսը, թող նզովյալ լինեն։ Ես ազատ եւ նոր արարած եմ Քրիստոսով, որը հետ չի գնալու դեպի օրենքի ստրկություն։ Ես ազատ եմ նրան երկրպագելու։ Ես ազատ եմ ընտրելու թե ինչին մասնակցել։ Ոչ թե հետևելու ինչ որ կանոնակարքի։ Եվ ես նաեւ ազատ եմ ընտրություն անելու եւ ասելու, որ սա այն է, ինչ ես ընտրել եմ։ Ինքս ինձ համար։ Այս սակապչունի աստվածաշնչի հետ, այլ կերպ ասած, տարանջատեք սա, շիտակ եղեք եւ ոչ ոքի թույլ մի տվեք, որ ձեզ վերադարձնի օրենքի անեցքին։ Մենք ազատ ենք Քրիստոսով։ Ես մտադիր եմ ազատ մնալ Քրիստոսով։ Հուսով եմ դուք էլ։ Սա է իմ ուղերձը։ Ես հովივ Մելիսասկոթն եմ։ Դուք դիտում եք իմ ուղիղ եթերը Կալիֆոռնիայի Glendale քաղաքի հավատքի կենտրոնից։ Եթե դուք եեք ցանկանում միանալ մեզ ամեն Կիրակի առավոտյան ժամը 11-ին, զանգահարեք 1-800-338-3030։ Եթե ցանկություն ունեք ստանալու ավելի շատ գիտելիքներ, աիցելեք մեր կայք՝ 3w.petpastormelissascott.com։